Բարի օր, սիրելի ժողովուրդ ջան, պատպիսչիկներ, հարազատներ։ Բարի օր, ժողովուրդ ջան։ Արին արևներուդ։ Այսօր հավաքվել ենք ամսի 14-ին մեր առաջնախաղն է, չէ՞, Սիրիանիդը։ Հա, հավաքվել ենք մի հատ նախնական հրավիրում ենք։ Իտոգները քաշենք, համ հրավիրենք էլ, դուք արդեն հրավիրել 14-ին 15-ին ժամը 7-ին Խելառների ազգային կենտրոնում Վարպետաց 172 հասցեով բոլորիդ սպասենք, շատ կսպասենք, բայց քիչ եմ ներվայնացել ենք, որ ինչ եք ներվայնացել։ Չէ, գիտեք, երևի ինչ կթվա, իմ մտածածովս, մեր ժողովուրդը TikTok-ով, Instagram-ով, YouTube-ով նայել է, ու շատերը կմտածեն, թե ամբողջ ներկայացումը տեսել են։ Չէ, ժողովուրդ ջան, նախ ամբողջ ներկայացումը չեք տեսել։ Երկրորդը Չեք կրնա տեսնիք, որտեղ ներկայացումը ինքը դելարտե ոճի մեջ է, ինքը իմպրովիզացիա է։ Այսինքն կարող է դուք ռոլիկով ուրիշ բան տեսնիք, ներկայացման մեջ դիք совсем ուրիշ ձևի է։ Չէ, եթե ուրիշ կողմից մոտենամ հարցին, ժողովուրդ ջան, այն հատվածներն որ կնայեիք, կգրեիք հիացած, Հա, լայքերը լիքը, նայումները լիքը։ Անձամբ իմ էջիս լիքը գրողներ են եղել, վայ, Վաղո ջան, կարոտել էինք, վայ, հրաշք, եւ այլն, եւ այլն։ Ժողովուրդ ջան, շատ կներեք, բերեք անկեղծ եղնենք, հա։ Այս թատրոնը պետք է քաղաքին։ Ձեզ պետք է, ժողովուրդ ջան։ Մենք մինչև թատրոնը սարքելը հարցրինք, չէ՞, ձեզ, ասինք, կուզեք Գյումրին ունենա նոր թատրոն։ Գրեցիք կոմենտների մեջ, ինչ լավ բան եք մտածել, եք, մենք եք հոր սպան սաղ թողել ենք, ընկել ենք, դիա, էս ինչ կսեն են, Ստալինի, Ստալիկի, ռազմոյնիկի բանդիտների պես ընկել ենք, հա, պարապ չենք էլի որ սեք սաղ մենակ այդ թատրոն, սաղ կյանքերս երազե ինքը թատրոն բացենք։ Հա։ Էս մեր սիրուն աղջիկալ է, բերել եք, աստեղ պտի սարքեք, ինքն է ոգևորված, տեսնիք ինչ է կխաղա այսօր, փորձ Չէ, գիտեք ինչն է աշխատել։ Դե Վաղոյին Լեոնիդին կարելի է ամեն օր Գյումրու փողոցներում տեսնել, քայլելիս, անցնելիս, ամեն մեկս մեր թաղում մարդ ենք, տեսնող կա, ճանաչող կա։ Ժողովուրդ ջան, Ելեք, եկեք, նայեք, տեսեք։ Դո զանգեք, հետակը համար է գրած, մի հատ եմ զանգեք գոնե։ Բոլոր մեր հոլովակների տակը համար է գրած։ Հələ որ գյումրեցու համար ստեղծվող թատրոնում մեկ գյումրեցին չի զանգել տոմս պատվիրել։ Իո։ Իսկ եթե գյումրեցուն պետք չէ, ուրիշ հեչ մարդու պետք չէ։ Այ են ձեր մեր գյումրեցու, այն շան լեզվով ասած թասիբ, նամուս, բան, Աբուր։ Ուր ա։ Խոսալով Տոմսի վաճառքից չի երևա։ Արեք, արեք, արեք։ Հələ ապացուցեք, որ ես սխալ եմ, ժողովուրդ։ Դուք ես բանաջոր։ Անայդ, քեզ էլ են սկսել ճանչել, թե չէ հələ։ Հա, ճանչենք։ Հա? Հեչ մարդ չի սե տեսել են քեզի ռոլիկով բան։ Դե մի հատ եմ դու էլ ըլի քու ընկերուհիներիդ, բաներիդ, բարեկամներիդ, քեռի, հորողբեր չունի, սա էլ էս երեխեն վերջը լավ բան է երե։ Արեք, տեսեք ներկայացումը, մի համ չկաք ձեր Մեկ է, հարազատն է։ մենք ընկերներով հաստատ համառ մարդ ենք։ Հա։ Սեն որ կսեն։ Ու թատրոնը կկայացնենք։ Հայերեն ինչ կսեն, не на тех напали, ինչ կեղնի։ Հա։ Մենք ձեր գիտեցած տղեկից չենք։ Հա։ Մենք այս թատրոնը կկայացնենք, ժողովուրդ։ Լավ կեղի։ Պրոստը սազներս ինչ է, դեկե դուք էլ մեր ինչ պիտի անեք։ Ելեք, Մեր եկեք։ պզդելի լումամ ունի կենելու։ Պրեմիերայի օրը ելեք արեք։ Չէ, Լեոնիդ ջան, Ելեք արեք։ թատրոնի ամենակարևոր գործող անձը հանդիսականը չէ։ Ահա, ժողովուրդ ջան, Դուք կարևոր եք։ Դուք կարևոր եք։ Դուք ամենակարևորն եք։ Ձեր բացակայությունը մեզի կդարձնե խելա։ Խելառազրեց։ Հասկացանք, որ ես խելառացել ես տղեն։ Էմ ինչ։ Հետո կրակը խոպ չենք ենք, հա, սաղ խելառ ենք, հա, բայց հետո Համեցեք, տոմսեր դեռ կան։ Հավատացեք։ Փորձեք, լավ, մի հավատացեք։ Եկեք հələ փորձեք։ Ներկայացումից տանելու բան հաստատ կունենաք։ Բոլորը։ Չէր ասեն, բանը կսե, կա տոմս, կա ներկայացում, չկա տոմս, չկա ներկայացում, կա հանդիսատես, կեղնի ներկայացում, չկա, Լեոնիդը լավ կսել է սա, ինչ կա, չկա։ Մուծի նայ, չես մուծե չես նայ, կմուծես կնայ, չես, կա տոմս, կա ներկայացում։ Մեսօր ժողովուրդ։ Հանդիսատես կա, կա ներկայացում։ Կա ներկայացում, կա ապագա, ապագա կա, ներկայացում կա, ապագա չկա, ներկայացում չկա։ Լեոնիդ, լավ, էլի Ներկայացում փորձից հետո չեղավ էլի մի ինչ ապագա։ Այսինքն տոմսով չծախվավ, ապագա էլ չկա։ Տոմս չկա, ապագա չկա։ Ձե դուք պիտի որոշեք։ Դուր համար է խելռնոց մենք խաղում, բալա ջան, արեք, արեք։ Հա։ Ետեղն էլ ենք լավ ջոգի, էլի, հա, դուք չէ։ Անուններ ճիշտ տեղին գտե դրել են մարդիկ։ Ժողովուրդ ջան, խելռնոցի մեջ ներկայացում պիտի նայեք։ Խնդալու տեղ է արդեն։ Հա։ Հələ արեք տեսեք Գյումրվա հումորը Տեղ հասնում է թե չէ։ Լացի մեջ ծիծաղ առաջացնող հումորը ինչ է։ Համեցեք։ Եթե լաց կա, ուրեմն ծիծաղ էլ կա։ Եթե ծիծաղ կա, ուրեմն լաց էլ կա։ Եթե չկա լաց, ծիծաղ չկա։ Ծիծաղ չկա, կա լաց։ Այ բալա, ես քեզի չսեցի, պապիդ կնոպկենք, դի անջատենք։ Զատի լացելով չեղավ տոմսի է։ Դա տոմսով չեղավ ներկայացում չի եղել։ Իրենք կա տոմս, կա լաց, ուրեմն չկա լաց, չի եղել, ապագա չկա, ներկայացում չկա։ Մես որ չեկա, Դե այդ որ չի եղել, շանտերներ դիք մեջտեղ գցան, գիշեր ցերեկ կսենք կա կամ չկա։ Կա չկա։ Կա չկա եւ բանը կենենք։ Կա չկա է, Լերծերին կեցեք, կա չկա է շատ տղեներ, յանի։ Է շատ տղեներ կա։ Դե լավ, ժողովուրդ ջան, սիկ ճիշտ է, քիչ եմ բան էր, բայց մենք իսկականից շատ ենք աշխատել, տանջվել, իսկական քրդինք ենք թափել ու շատ կուզենայինք, որ դիք քիչ եմ ճղքսեն գնահատեիք, չէ՞։ Ու ձեզ համար, ժողովուրդ Հա։ ջան։ Սպասենք, в общем, ամսի 14-ին, ժամը 7-ին ձեզի չենք հիասթափեցնել, լավ կխնդցնենք։ Անցավոր Առայժմ, մինչև Առայժմ։